Շնորհակալություն, ես նշեմ, որ դեռ 21 թվականից, որ նախապատրաստվել ենք 22-ի համար, ընդգրկել ենք շուրջ 568 կիլոմետր ճանապարհ, որոնց համար սկսվել են տարբեր նախապատրաստական աշխատանքներ, մրցույթներ, նախագծերի, բուժինարարության մրցույթ, տեխնիկական հսկողություն, հեղինական եւ այլն։ Այս 568 կիլոմետրը իր մեջ ներառում է 87 ճանապարհ, այսինքն 87 վայրում պետք է իրականացնենք շինարարություն եւ դրանք, այսպես ասած, տարբեր փուլում են, դրանցից մոտ 366 կիլոմետրը արդեն բավական, այսպես առաջ գնացել են, հաղթող ընկերություններ կան, կազմակերպություններ կան, պայմանագրեր են կնքել, մյուսները ընթացքի մեջ են, եթե ընդհանուր առմամբ թվերով նայենք, այս ոլորտում բյուջեում նախարարությանը հատկացված է 47.1 միլիարդ դրամ, որից մինչ այս պահը մենք 21.9, մոտ 22 միլիարդը արդեն վերցրել ենք եւ սկսել ենք ծրագրերի բաշխել, եւ 3.1 միլիարդեր այսօր ենք վերցնում բաշխում, մոտ 10-ը արդեն 47-ից 25 միլիարդը հատկացվել է նախարարությանը, որպեսզի համապատասխան աշխատանքներ իրականացվեն։ Քանի առիթ է, մի կարևոր ճանապարհի մասն էլ խոսեմ, մոտ օրերս մրցույթը կայացավ եւ առաջիկայում աշխատանքները կսկսենք, դա Իջևանից Բերդ գնացող ճանապարհն է, Իծաքար-Կանձաքար 35 կիլոմետր հատվածը, բավական ակտիվ մրցակցություն եղավ, արդեն շահող ընկերություն կա եւ առաջիկայում մոտ ժամանակներս գումարը կհատկացնենք, ընկերությունը նախապատրաստում է առաջիկայում մի 20 օրում աշխատանքները կսկսի։ Շատ լավ, պարոն Սանուսյան, ես կուզենայի, որ մենք ընդգծենք, որ նաև Սյունիքի մարզում լայնածավալ ճանապարհ շինարարական աշխատանքներ են իրականացվում, եւ մենք ինչպես խոսել ենք նախնական, մասնավորապես Տաթև Լծեն ճանապարհ հատվածը, որը Սիսանի մոտակայքում պիտի միանա նաև M2 ճանապարհին, և վերին խոտանային գյուղը շրջանցող ճանապարհ հատվածը մենք պլանավորում էինք, որ այս տարի ավարտենք, ինչի արդյունքում Կապանից Երևան կունենանք նոր ճանապարհ, հիմա ունենք եւս մի հատ կունենանք, որը արդեն Տաթևի ոլորանները կշրջանցի, եւ ըստ էության եւ ժամանակի առումով եւ կիլոմետրի առումով Սյունիքի մարզկենտրոնի կապը մայրաքաղաքի հետ ավելի կարճ կլինի։ Մենք ինչպես պլանավորում ենք, մենք այս տարի ավարտին հասնելու ենք այդ ճանապարհը։ Շնորհակալություն, եւ այդ ճանապարհների եւ Սյունիքի մյուս ճանապարհները, որոնք ընդհանուր առմամբ վեցն են այս պահին, ամբողջ ծմեր աշխատանք իրականացվել է, միայն վերջերս առատության պատճառով մոտ 10 օր է աշխատանքները դադարեցվել են, բայց առաջիկա օրերին կշարունակվեն։ Ինչ վերաբերում է Տաթև Լծենին, 19.9 կիլոմետր, մոտ 20 կիլոմետրից 15.2 կիլոմետր ամբողջ հողային պաստառը պատրաստ է, ընդ որում մեկ շինարարական ընկերությունը իր ամբողջ հատվածը պատրաստել է եւ վերջնական շտկումներն է անում, որպեսզի նախապատրաստի ասֆալտապատման աշխատանքներին։ Վերին խոտանանի առումով 11 կիլոմետր շրջանցիկ ճանապարհ ենք կառուցում, ոչ միայն մենք բեռնատարները գյուղից դուրս կբերենք, այլ այս պահին գործող հատվածում կա 16 ոլորան, որի փոխարեն նոր հատվածում կունենանք 6 ոլորան, նաև ճանապարհը նոր կառուցվող, այսպես ասած, արևահայաց լանջով է, որը ավելի հեշտ կլինի նաև ծմերը սպասարկել։ Բոլորի պարագայում այս տարի նախատեսում ենք ասֆալտապատել, բայց այս ճանապարհներից կան հատվածներ, որտեղ երաշերտ է ասֆալտապատումը, մենք տարվա ընթացքում կհասկանանք արդյոք վերջին երրորդ շերտը պետք է այս տարի տեղադրել, թե չէ, եթե անհրաժեշտություն գտնենք սպասել, թողնել հաջորդ տարի, բայց այնուամենայնիվ ասֆալտապատում իրականացնենք։ Բայց Տաթև Աղվանեի պարագայում մենք նախորդ տարի, բայց այլ կեր վարվեցինք, չէ, առաջին շերտը դրեցինք, հետո թողեցինք, որ ձմեռը անցնի, որովհետև հիմա շատ նաև ահազանգեր եմ ստանում, որ մարդիկ նկատում են, որ ճանապարհի որակը աջ չէ, ուզում եմ ասել, դրա պատճառն այն է, որ ավարտված չէ շինարարությունը, իհարկե, երբ որ կավարտվի, մեր տեսչական մարմինները նորից որակը կստուգեն և ոչ միայն, բայց մենք նաև այնտեղ մի շերտ է դրված ասֆալտը, պետք է երկրորդ, հա, ամբողջությամբ, այսինքն առնվազն բոլոր տեղերում եւս մի եւ հիմնական երեսի շերտը պետք է տեղադրվի, եւ
Să este recat vățină, vor te vedea în Namak Nemstana, vor te ca ca ținere nasmen, vor vonsorte ceanapară, vor aca în canel lafci, dar au vaki anavarte ceanapară, da e paceară. E în ciume aranznat cu sunt norceanapari, nasci, pastor, veni hotana în ghiuchi, mătnelu, drankovcher cenuzum, drankovcher vor uzumen, că mătne, e naev tatevi, voluraner, e tatev ghiuchi, mătnelu, ai simt că tatevi mota ca echiț. Naev, հնարավորություն կա, հատկապես բեռնատարների համար, որ ուղիղ առանց մեծ ոլորանների հաղթահարման հասնել, շարունակել ճանապարհը, և սա շատ կարևոր ուղղություն է, և ընդհանրապես կարծում եմ, նաև այսօրվա որոշմամբ ընդունված ճանապարհները աթանի հատվածում, երբ որ 5 գյուղի, չէ, եթե չեմ սխալվում, 6 գյուղի ճանապարհը լիարժեք նոր ճանապարհ că himna norocului vora, gurile că mi-asni mai rogon, încet hărting că veri tante sacan, iev gea gita can efectner. De hima megdran ce încadra, dar nu voi, te vie for gurile masin hosmec, parza vor inte arnavazam, e te himna noroc ma masina, deși acum vor arnavazam xan xan inge resun, iar pe mcarra sunt tari, e ceana parne, ce noroc fel. Շատ լավ, ես էլի ուզում եմ պան Սամրոսյան հատկապես ձեզ, քաղաքաշինության կոմիտեի նախագահին հիշեցնել, որ քանի որ հիմնականում կապիտալ ծախսերի գծով վարկերի կարգադրիչը դուք եք, ուզում եմ հիշեցնել, որ մենք պետք է նաև տնտեսական պատշաճ ակտիվություն ապահովելու նկատառումներով և ոչ միայն կապիտալ ծախսերը շատ բարձր կարգապահությամբ իրականացնենք, և ի միջայլոց մենք ֆինանսների նախարարի հետ մեր վերջին աշխատանքային քննարկման ժամանակ արձանագրեցինք, որ կան շանսեր